Կյանքի ամենադժվար, ամենածանր, ամենադաժան, միևնույն ժամանակ նաև մեծագույն և օրհնաբեր փորձությունը։ Թե ինչպիսի տարբեր կերպերով կարող ենք բնորոշել միևնույն բանը, այդ փորձությունը, կախված թե որ տեսանկյունից ենք նայում։ Այսպիսի մի փորձությամբ անցավ մի անձնավորություն, որ մեզանից 4000 տարի առաջ է ապրել, ով որ այդ փորձության միջով անցավ և պատվով դուրս եկավ։ Սուրբ Գիրքը սկզբից մինչև վերջ շատ հրաշալի ձևով ներկայացնում է այդ ամենը, նա որ առաջին անգամ է կարդում այդ մասին, այն թվում է շատ հուզիչ, շատ դրամատիկ, բայց կարևորը որ դրական ավարտով վերջանում է։ Մեր քննության նյութը հենց այդ փորձությունն է։ Թերևս մեկը պիտի հարցնի, ինչի համար 4000 տարվա պատմությունը պիտի վերցնենք և քննարկման նյութ դարձնենք։ Աստծո խոսքը 4000 տարի առաջ, 2000 տարի առաջ և այսօր նույնն է, այդ խոսքը արդիական է, կենդանի է և այդ պատմությունները կարդալով մենք մեզ համար բացահայտում ենք բաներ, որոնք անհրաժեշտ են մեր հոգևոր կյանքի ընթացքի համար։ Հռոմեացիս 15:4 ասում է. այն ինչ որ գրվեց, մեր սովորելու համար գրվեց, որպեսզի գրքերի կամ գրվածների մխիթարությունով հաստատուն հույս ունենանք։ Եկեք կարդանք այսօրվա քննարկման նյութը, այն գտնվում է Ծննդոց 22-րդ գլխում, առաջի 19 համարներն է, որ պիտի կարդանք։ Մի փոքր երկար է, բայց պիտի կարդանք, որպեսզի ամբողջական պատկերացում ունենանք։ Այս բաներից հետո Աստված փորձեց Աբրահամը և ասավ անոր. ով Աբրահամ, և նա ասավ. ահա հոսեմ։ Աստված ասավ. հիմա քու սիրած մեկ հատիկ որդիդ Իսահակը առ ու Մորիայի երկիրը գնա և այնտեղ զանիկա ողջակեզ հրել լեռներից մեկու վրա, որ ես քեզ պիտի ցույց տամ։ Աբրահամ արտուկ անուխ ելավ և իր իշու համետը դրավ և իրեն հետ երկու ծառա և իր Իսահակ որդին առավ ու ողջակեզի համար փայտ ճեղքեց և ելավ գնաց այն տեղը, որ Աստված իրեն ցույց էր տալիս։ Երրորդ օրը Աբրահամ իր աշկերը վեր վերցուց և հեռվեն տեսավ այն տեղը։ Աբրահամ ասավ իր ծառաներին. դուք իշու հետ հոս կեցեք և ես ու տղաս մինչև հոն երթանք և երկրպագություն ունենք և նորից ձեզ դառնանք։ Աբրահամ ողջակեզի փայտերը առավ և իր որդու Իսահակի վրա դրավ և ինքը իր ձեռքը առավ կրակը ու դանակը և երկուքը մեկտեղ գացին։ Իսահակ իր հորը Աբրահամին ասավ. հայր իմ, անիկա ասավ. ահա հոս եմ որդիս, և Իսահակ ասավ. ահա կրակը ու փայտը, բայց ողջակեզ ըլլալու գառը ուր է։ Եվ Աբրահամ ասավ. Աստված իրեն ողջակեզ ըլլալու գառը պիտի պատրաստե որդյակիմ։ Այսպես երկուքը մեկտեղ գացին և հասան այն տեղը, որ Աստված նրանց ասել էր։ Աբրահամ հոն սեղան մշինեց և փայտերը շարեց և իր որդին Իսահակը կապեց ու զանիկա սեղանի փայտերի վրա դրավ։ Աբրահամ իր ձեռքը վերցուց ու դանակ առավ, որպեսզի իր որդին մորթե։ Տերոջ հրեշտակը երկնքից կանչեց և ասավ. Աբրահամ, Աբրահամ, անիկա ասավ. ահա հոս եմ։ Հրեշտակը ասավ. տղուն ձեռք մի դպցներ և անոր բան մի ներ, քանզի հիմա գիցա թե Աստծմե կվախնաս, որովհետև քո մեկ հատիկ որդիդ ինձնից չխնայեցիր։ Աբրահամ իր աչքերը վերցրեց ու նայեց և իր ետևը խիտ մացառների մեջ եղջյուրներից բռնված խոյ մկար։ Աբրահամ գնաց և խոյը բերեց և զանիկա իր որդիի տեղ ողջակեզ մատուցանեց։ Աբրահամ այն տեղին անունը Եհովա Իրիե կոչեց, որ մինչև այսօր կսվի։ Տերը լեռան մեջ պիտի երևնա,
Տիրոջ հրեշտակը երկրորդ անգամ երկնքեն Աբրահամը կանչեց ուսավ իմ անձիս վրա երթումերի կսետերը որտև այս բանը ըրիր եւ ինձ համար քու մեկ հատիկ որդին չխնայեցիր քեզ օրտնելով պիտի օրտնեմ ու քու սերունդդ երկնքի աստղերի ու ծովեզերքը եղող ավազի պես խիստ պիտի շատացնեմ եւ քու սերունդդ իր թշնամիներուն քաղաքները պիտի ժառանգե ու երկրին բոլոր ազգերը քու սերունդովդ պիտի օրտնվեն որտեւ իմ ձայնիս ականջ դրիր Այսպես Աբրահամ իր ծառաներուն դարձավ ու ելան ու մեկտեղ Բերսաբե գացին եւ Աբրահամ Բերսաբեի մեջ կբնակվեր Բավականին երկար էր, բայց շատ գեղեցիկ մի պատմություն է։ Հետաքրքիր է 21-րդ գլխում գրված է Իսահակի ծննդյան մասին։ 22-րդ գլխում արդեն Աստված նրան Աբրամին ասում է տար եւ քու զավակիդ ողջակես արա։ Լավ, քանի տարեկան էր Իսահակը։ Տարբեր կարծիքներ կան 15-ից մինչև 37 տարեկան։ Հրեա ռաբիները իրենց ավանդությունների հիման վրա պնդում են, որ Իսահակը 37 տարեկան էր։ Ոմանք էլ ասում են, չէ, փոքր երեխա էր 5-6 տարեկան, որ բոլորովին էլ տրամաբանական չէ, որովհետև 5-6 տարեկան երեխայի ուսերին ողջակես անելու այդ փայտերը ինչպես կդրվեր ու այդքան երկար ճանապարհը կգնար։ Հետևաբար Իսահակը պատանի էր եւ չափահաս մեկն էր։ Ոմանք երկար բարակ հաշվարկներ են անում։ Սուրբ Գիրքը հստակ որևէ բան չի նշում։ Եվ ասենք, միթե դա էական է, թե քանի տարեկան էր։ 15 էր, 20 էր, թե 30 էր։ Որևէ կարևորություն չկա։ Հետևաբար որևէ շարժումների տեղ չպիտի տալ Եվ առաջի համարում կարդում ենք այս բաներից հետո, որ բաներից, այսինքն այն, ինչ որ միջև այդ գրված էր, որ Աբրահամը Աստծոն հնազանդվեց եւ իր հայրական տնից ելավ, թողնելով իր հարազատներին, իր միջավայրը եւ գնաց այնպիսի մի տեղ, Քանանու երկիրն էր գնում, որ ինքը չգիտեր, խառանից ելավ եւ գնաց Քանանու երկիրը Նաև Ղովտի պատմությունը, որ իր համար մի սիրելի անձնավորություն էր, իր եղբոր տղան էր եւ հաճախ կոչվում էր նաև իր եղբայրը Իսմայելի ծնունդը կա, որ իր կնոջ Սարայի դրդմամբ Հագարից այդ երեխան ծնվեց եւ Իսրայելի շրջակա բոլոր ազգերը սերված են Իսմայիլից եւ հազարամյակներ շարունակ իրենց գլխին որպես փորձանք են մշտապես թշնամություն կա նրանց մեջ եւ ահա Աբրամին սպասում էր մի մեծ փորձություն մարդկային տեսանկյունից կարող ենք այն գնահատել հետեւյալ կերպ դաժան ծանր շատ դժվարին Աստծո տեսանկյունից մեծագույն եւ օրհնաբեր գրված է որ Աստված փորձեց սրա յետևում եւ առավել եւս արդյունքում չար բան չկա եկեք համատենք հետեւյալ գրությունները Հակոբոս առաքյալը այսպես է գրում իր ընդհանրական թղթի առաջի գլուխ 13-14 համարներում Չլինի թե մեկը, որ փորձության մեջ է, ասե, Աստված մեկը փորձվիմ, վասնզի Աստված չար բաներով չի փորձում, ոչ ալ ինքը մեկը կփորձե։ Այլ Աբրամի համար հետևյալն է, որ ճշմարտություն է։ Նույն Հակոբոսի գրության առաջի գլուխ, երկրորդ, երրորդ համարները։ Եղբայրներ բոլորովին ուրախության արժանի բան համարեցեք, երբ կերպ փորձանքների մեջ կընկնեք, գիտենալով, որ ձեր հավատքի փորձառությունը համբերություն կներգործե։ Ուրեմն Աստված Աբրամին փորձեց, սրա մեջ որևէ չար բան չկար։ Փորձի էր դրվել Աբրամի
հավատարմությունը, loyalty, loyalness ռուսերենով եւ նրա հավատքը։ Վստահաբար հարցում կարող է առաջանալ, որ Աստված ամենագետ է, կանխագետ է, մարդու սիրտն է քննում, բոլոր խորհուրդները գիտի, միթե Աստված տեղյակ չէր Աբրահամի հավատարմության մասին, նրա հավատքը չգիտեր։ Անշուշտ որ գիտեր, այդ դեպքում ինչի համար է կատարվում այս փորձությունը։ Ոչ թե Աստծո համար, Աստված շատ լավ գիտեր, այլ սերունդների համար, մեզ համար, որպեսզի գրվեին այդ ամեն բաները, մենք այսօր կարդում ենք եւ սովորում ենք, մեզ համար հոգեվոր դասեր են դրանք։ Քո սիրածդ մեկ հատիկ զավակը։ Աբրահամ ուրիշ մեկ զավակ էլ ունեցավ, Իսմայելը, սակայն այս մեկը Իսահակը խոստմունքի որդի էր, son of promise։ Ծննդոց 12 գլուխ եւ 2 համարում Աստված Աբրահամին խոստում տվեց. քեզ մեծ ազգ պիտի անեմ։ Եվ դա ոչ թե Իսմայելով, այլ Իսահակով։ Այդ խոստումը Աստված տվեց եւ հիմա ասում է. տար քո մեկ հատիկ զավակին ողջակես արա։ Տեր Աստված, դու խոստում տվիր, որ այդ սերունդով, Իսահակով ազգերը պիտի օրհնվեն, սերունդ պիտի տեսնի ինքը, հիմա էլ ասում ես տար եւ ողջակես արա։ Եվ այստեղ մենք տեսնում ենք Աբրահամի անվերապահ վստահությունը Աստծո հանդեպ։ Trust to God, շատ կարևոր մի առանձնահատկություն։ Աբրահամ հնազանդվեց, արդ ու կանուխ ելավ, իր երկու ծառաներին վերցրեց, Իսահակին փայտ կոտորեց, որ այդ ողջակեսը պիտի կատարվի, եւ նաեւ էշի վրա համետը դրեց, այդպես է գրված, թամբ է նշանակում։ Եթե հիշում եք, հայկական հայտնի մի ֆիլմում Թորիկի հայրը տայներ չարչարվեց, միջև որ Թորիկին սովորեցրեց թամբ կարելը եւ այդ դարդից էլ մահացավ։ Ուրեմն այս ամենը վերցնելով ուղղորդվեցին դեպի այնտեղը, որ Աստված իրեն ցույց էր տալիս Մորիայի երկիրը։ Մեկ հատիկ որդին, մեկ հատիկ զավակът։ Եվ հետաքրքիր է, եթե ուշադրություն դարձրեցիք, 3 անգամ Աստված այս բանը հիշեցնում է։ Երկրորդ 12 եւ 16 համարներում քո մեկ հատիկ որդիդ։ Այլ կերպ ասած, Աստված Աբրահամին անընդհատ հիշեցնում է, որ գիտեմ, որ Իսահակը քեզ համար թանկագին մեկն է, հարազատ մեկն է։ Եվ Աստված նրանց ուղղորդեց Մորիայի երկիրը, Բերսաբեից ելան, այնտեղից որտեղ որ ապրում էին, եւ միջև Մորիայի երկիրը մոտարապես 50 մղոն է։ 3 օրում անցան, դուք պատկերացնում եք, համարյա թե անընդհատ քայլել են այնտեղ հասնելու համար։ Մորիայի երկիրը եւ համանուն լեռնաշղթան այնտեղ կա, այդ տարածաշրջանում էր, որ հիմնադրվեց Երուսաղեմ քաղաքը եւ ողջակես անելու այդ տեղում Աստված հրամայեց Դավթի որդուն Սողոմոնին, որպեսզի տաճարը կառուցի։ Ահա կարդում ենք երկրորդ մնացորդած 3 գլուխ առաջի համարը Second Chronicles 3:1-ը Սողոմոնը սկսեց Տիրոջ տունը շինել Երուսաղեմի մեջ Մորիայի լեռան վրա։ Ճիշտ այդ նույն տեղում, որտեղ որ տաճարներ կառուցվել, այսօր մուսուլմանական իրենց մզկիթն է։ Աբրահամ այնքան վստահություն ուներ Աստծո հանդեպ, որ որևէ պատրվակ չգործածեց, որպեսզի այս զոհը չաներ։ Այլապես
լավ պատրվակ ուներ, որպեսզի ասեր. ով Տեր, դու ինձանից պահանջում ես մարդկային զոհ, երբ որ դու ատում ես այդ բանը, որ հեթանոսներն են անում, եւ դու դատապարտում ես, դեպքը եզակի է, աննախադեպ է, որ Աստված մարդուն այսպիսի իրավիճակի մեջ է դնում։ Իրենից առաջ եւ իրենից հետո այսպիսի մի իրավիճակ չի առաջացել։ Եկեք կարդանք Ղևտացիների 20-րդ գլուխը, առաջի 3 համարները։ Տերը խոսեց Մովսեսին ասելով. Նաև Իսրայելի որդիներին ասա, Իսրայելի որդիներից եւ Իսրայելի մեջ պանդղտացող օտարականներից, ով որ իր զավակներից մեկը մողոքին տա, անշուշտ պիտի մերձվի։ Այն նույն բանը, ինչ որ Աստված առաջարկում է Աբրահամին, տար քու զավակիդ ողջակեզ արա, այսինքն մարդկային զոհ արա, եւ այստեղ Աստված դատապարտում է։ Երկրի ժողովուրդը քարերով թող քարկոծեն զանիկա, եւ ես այն մարդուն դեմ պիտի լինեմ, ու զանիկա իր ժողովրդի միջից կորցնեմ, վասնզի անիկա իր զավակներին մեկը մողոքին տված է, իմ սրբանս պղծելու եւ իմ սուրբ անունս անարգելու համար։ Ուրեմն Աստված դատապարտող արգելք է դրել մարդուն ողջակեզ անելը։ Հեթանոսները իրենց կուրքերի համար զոհում էին իրենց զավակներին։ Աբրահամին այդպես պատվիրելով, որ քու մեկ հատիկը տար եւ ողջակեզ արա, Աստված իր դրած օրենքին հակառակ է գնում։ Ոչ, Աստված իր իսկ հաստատած բարոյական չափանիշներին հակառակ է գնում, իհարկե որ ոչ։ Այս հարցումը բազմիցս տրվել է, հաճախ Սուրբ գրքին հակառակողներն են այս հարցումը բերում, եւ գիտեք, իրենց սահմանափակ մտածելու կարողությամբ կարծում են, որ Աստծո խոսքի մեջ հակասություն են գտել։ Բռնեցինք։ Ինչը բռնեցիք։ Դուք թերևս երեխաների այդ բռնվոցի խաղը եթե խաղաք, հնարավոր է միմյանց բռնեք, բայց հնարավոր չէ Աստծո խոսքի մեջ հակասություն գտնել, այս խոսքը կատարյալ է, perfect է։ Աստծո նպատակը Աբրահամին հրաման տալով, որ Իսահակին զոհ անես, ոչ թե տարածիորեն Իսահակի զոհ անելը պիտի լիներ, այլ այդ միջոցով Աստված Աբրահամի սրտի մեջ եղածը պիտի բացահայտեր։ Եվ դա ոչ թե իր համար, որովհետև ինքը սրտերը ու երիկամունքները քննող Աստված է, այլ ինչպես նշեցինք, մեզ համար, սերունդների համար, որպեսզի դարեր եւ հազարամյակներ հետո այս պատմությունը կարդալով տեսնենք Աստծո գործելակերպը։ Ուրեմն այդ սրտում պիտի բացահայտվեր, թե առաջին տեղում ով է գտնվում Իսահակը, թե այնինչ որ Աստված պահանջում է։ Եվ Աստված ասում է. քո Տեր Աստծուն սիրես, քո ամբողջ մտքովդ, քո ամբողջ սրտովդ եւ քո ամբողջ էությանդ։ Այս կերպով Աստված Աբրահամին պիտի ցույց տար, որ Աբրահամը պետքություն ունի ոչ թե գործնականորեն, տարածիորեն Իսահակին ողջակեզ անելու, այլ իր սրտի մեջ ողջակեզ անի, որպեսզի այնտեղը, որ Իսահակն էր գրավում, այդ տեղում պիտի լինի Աստված։ Քիչ հետո կբացահայտենք, թե իրապես Իսահակը գրավում էր Աբրահամի սրտի մեջ այդ ամբողջ տեղը, թե ոչ։ Եկեք կարդանք երկրորդ օրինաց 5-րդ գլխի 7-ից 10 համարները։ Աստված պատվիրում է հետևյալ կերպ.
Դու քեզ կուրկ չշինես, ոչ վերը երկնքի մեջ, ոչ վարը երկրի վրա, կամ երկրի տակի ջուրերի մեջ եղած բաներումը նմանությամբ։ Նրանց երկրպագություն չանես և զանոք չպաշտես, վասնզի ես քո Տեր Աստվածդ նախանձոտ Աստված եմ, որ կհատուցանեմ հայրերի անօրությունները որդիներուն, մինչև անոնց երրորդ ու չորրորդ ազգը, որոնք կատեն զիս, և կողորմեմ անոնց, մինչև 1000 ազգ, որոնք կսիրեն զիս և իմ պատվիրանքներս կպահեն։ Այսպես Աստված շատ խստությամբ խոսում է, որ քու Տեր Աստծուց զատ որևէ մեկին չպաշտես։ Սրանից հետո շարունակելու համար հետևյալը պիտի նկատի ունենանք։ Աբրահամը խորհրդանիշն է հայր Աստծու։ Իսահակը խորհրդանիշն է Տեր Հիսուս Քրիստոսի։ Եվ մեր այսօրվա բնաբանի 6-րդ համարը Աբրահամ ողջակեզի փայտերը առավ և իր որդուի Իսահակի վրա դրավ և ինք իր ձեռքը առավ կրակը ու դանակը ու երկուքը մեկտեղ գացին։ Փայտերը դրվեց Իսահակի ուսերին։ Նա պիտի կրեր և նա պիտի տաներ, այդ փայտերը պիտի շարվեր սեղանի վրա և այդ սեղանը որպես զոհի սեղան պիտի դառնար։ Հովանու 19-րդ գլուխ և 17 համարում կարդում ենք. Հիսուս իր խաչը վերցնելով ելավ Գագաթ կոչված տեղը, որ եբրայեցիերեն Գողգոթա է կոչվում։ Ինքը իր խաչը կրեց, իր խաչը դարձավ փրկության զոհասեղանը։ Դանակը Աբրահամի ձեռքում էր, ինքը զոհը պիտի աներ։ Հայր Աստված իր որդուն զոհ արավ համայն մարդկության մեղքերի համար, խաչի մահվանը դատապարտեց, որպեսզի համայն մարդկությունը, նրանք ովքեր որ կհավատան, իրենց մեղքերից ազատագրվելով հավիտենական կյանք ունենան։ Ուրեմն այսպես շատ գեղեցիկ ձևով զուգահեռաբար տեսնում ենք այս խորհրդանիշները, որ կան։ Հիմա նրանք ովքեր որ հայր են և շատ սիրում են իրենց զավակներին։ Էլ չենք խոսում մայրերի մասին, որ ծայրաշճան նրանց սերը շատ ավելին է և անգամ պիտի ասենք, որ շատ զգացական սեր է։ Պատկերացնենք մի պահ մեզ Աբրահամի դերում։ Աստված անշուշտ մեզ նման մի պատվիրան չի տալիս, սակայն մենք պատկերացնենք մեզ։ Եկեք կարդանք 7-8 համարը, Ծննդոց 22-ի։ Եվ Իսահակ իր հորը Աբրահամին ասավ. հայր իմ, նա էլ ասավ. ահա հոս եմ որդիս։ Իսահակը ասավ. ահա կրակու փայտը, բայց ողջակեզը լինելու գառը ուր է։ Եվ Աբրահամ ասավ. Աստված իրեն ողջակեզը լինելու գառը պիտի պատրաստե որդյակ իմ։ Գառը ուր է։ Աբրահամի ապրումները ով կարող է պատկերացնել։ Խոր ծերության մեջ Աստված այդ որդուն որպես նվեր է նրան տվել և հիմա էլ ասում է այդ մեկ հատիկ զավակիդ տար ու զոհ արա։ Տերն է պատվիրում։ Իսահակի հարցումի պատասխանը գառը ուր է։ Աբրահամը եթե ուղղակի պատասխաներ Իսահակին, պիտի ասեր որդիս, այդ գառը դու ես։ Փոխարենը իր սրտից արյուն էր գնում, չէ։ Անասելի ցավ կար իր սրտի մեջ, շատ խորագիտությամբ պատասխանեց ասելով, որ այդ գառը Աստված պիտի պատրաստի։ Ուրեմն տեղ հասան, Աբրահամ պատրաստությունները տեսավ, սեղանը սարքեց, այդ փայտը սեղանի վրա շարեց, Իսահակին կապեց և սեղանի վրա պառկեցրեց։
պատկերացեք, ում սիրտը կդիմանա, ով նման բան կարող է անել, իր զավակին պատրաստել զո անելու։ Թերևս ուրիշ մեկը Աբրամի տեղը կարող էր հետևյալ ասել. Տեր Աստված, պատրաստ եմ ամեն բան անելու, բայց խնդրում եմ, ոչ այս մեկը, այս փորձությունից ինձ ազատի, ես չեմ կարող իմ զավակին զոհել։ Սակայն անկարելի է, որ Աստծո պատվիրանքը չկատարվի։ Ով գիտի այդ պահին, միգուցե Աբրամը ողբում էր։ Երևի իր սրտի բաբախումները 150-ի հասան, ձեռքերն ու ոտքերը դողում էին։ Այդ մասին գրված չէ, մենք կարող ենք ենթադրել, որովհետև մարդ է, չէ, եւ զոհվողը իր սիրասուն միակ խոստումի զավակն է Իսահակը։ 10 համարը կարդանք։ Աբրամ իր ձեռքը երկնցուց ու դանակ առավ, որպիսի իր որդուն մորթի։ Ուրեմն ինչ ենք այստեղ տեսնում։ Հավատքը հաղթում է զգացմունքներին։ Ինչպիսի հավատք։ Անխորտակելի հավատք, անսասան հավատք։ Որն է այդ հավատքի չափը։ Դա էլ թող Աստված մեզ բացատրի, պատասխանը տա իր խոսքի միջոցով, այն գտնում ենք Եբրայեցիներին գրած նամակում, առաքյալը այսպիսի բացատրություն է տալիս, Եբրայեցիներին գրած նամակի 11-րդ գլուխ 17-ից 19 համարները։ Հավատքով Աբրահամ իր փորձված ատենը Իսահակը պատարակ մատուցանեց, թեև ինքը խոստում առած էր, բայց իր մեկ հատիկ որդին կմատուցաներ, որը համար ասված էր, Իսահակով քեզ սերունդ պիտի տրվի, եւ այս խոստումը մի տեղ չէ, որ տրված էր։ Եթե կարդանք Ծննդոցի մեջ, տարբեր տեղերում Աստված ասավ, Իսահակով քեզ պիտի օրհնեմ, սերունդ պիտի ունենաս, բազմության հայր էր, եւ ահա ասում է, տար եւ զոհարա։ Քանզի Աբրամ կմտածեր, բնագրի թարգմանությունն է, կհավատար, թե Աստված կարող է մեռելներից էլ Իսահակ հարուցանել, ուստի որպես նախատիպար ընդունեց զանիկա։ Նախ բացատրենք, թե ինչ է նշանակում ողջակես, burn offering, սա այն է, որ զոհը սպանվում էր եւ ամբողջությամբ այրվում էր։ Այս գրածը նշանակում է, որ Աբրահամ հավատում էր, որ Աստված այդ մոխիրներից Իսահակ կարող է կանգնեցնել։ Դուք կարող եք երևակալ ինչ հավատք է սա։ Հավատալ, որ Աստված ասավ, որդու զոհի, նրան այրի, միջև վերջ մոխիր կդառնա, բայց հավատում է, որ այդ մոխիրների միջից Աստված Իսահակ կարող է նրան տալ։ Նախքան առաջ անցնելը, նաև ուշադրություն դարձնենք հետևյալ հանգամանքին։ Աբրահամը Իսահակին սեղանի վրա պառկեցրեց։ Իսահակը չափած մի անձնավորություն էր եւ գիտակից էր։ Եվ հարցում էր տվել հորը. զոհը ուր է, գառնուկը ուր է, եւ ինքը հիմա տեսնում է, որ հայրը իրեն կապելով պարկասրեց այդ սեղանի վրա։ Եվ չի ասում, հայր այսի չես անում, դու ասեցիր, որ Աստված գար պիտի բերի, զոհը պիտի գա, հիմա դու ինձ ես պարկասնում, որպիսի զոհ անես։ Ոչ մեկ խոսք, հնազանդություն միջև մահվան։ Իսահակը Տեր Հիսուսի խորհրդանիշն է, ում համար գրված է հետևյալը, Փիլիպպեցիս 2-րդ գլուխ 5-ից 8 համարները։ Ձեզ մե ամեն մեկը թող նույն միտք ունենա, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո կերպարանք ունենալով
հափշտակություն չսեպեց Աստծուն հավասար լալ, հապա անձունայնացրեց ծառայի կերպարանք առնելով մարդկանց նման լինելով ու մարդու կերպարանքով ինք իրեն խոնարեցրեց։ Աստված մարմնով հայտնվեց, այդչափ խոնարեց երկնքից երկիր։ Միջև իսկ մեռնելու հոժարեցավ, այն էլ խաչի մավամ։ Եվ Աստված ինչ արավ, նրան խիստ բարձրացրեց։ Ու նրան մի անուն տվեց, որ ամեն անունից բարձր է, որպեսզի երկրավորներն ու երկնավորները ու սանդարամետականները ամեն ծունկ նրա առջև ծռվի եւ ամեն լեզու դավանի, որ Հիսուս Տեր է հոր Աստծո փառքի համար։ Դրա համար Հիսուս կոչվեց Տեր Տերած եւ Թագավոր Թագավորած։ Տեր Հիսուս իր առջև եղած ուրախության համար ամոթը արամարեց, մավան խաչը հանձը առավ։ Ինչ ենք տեսնում Իսակի պարագային, անխոս, հայրը իրեն պարկեսրեց, որպեսի զոհ դառնա եւ ոչինչ չասաց, պատրաստ է մահվան։ Թեև քիչ առաջ նշեցինք, բայց հիմա ավելի առարկայական խոսենք։ Աբրահամ, որ հոժարեց իր որդուն զոհել, Հայր Աստծո խորհրդապատկերն է, prototype, պրոտոտիպ ռուսերենով։ Այո, Հովանու 3:16 համար Աստված այնպես սիրեց մարդկությանը, որ միջև իսկ իր միածին որդուն զոհեց, որպեսզի ով որ նրան հավատա դժոխք չգնա, այլ դրախտ գնալով հավիտենական կյանք ունենա։ Կարդանք նաև Հռոմեացիս 8-րդ գլուխ եւ 32 համարը։ Նա որ իր որդուն չխնայեց, հապա մեր ամենքի համար մատնեց նրան, ալ ինչպես նրա այդ բոլոր բաները մեզ չի պարգևեր։ Ուրեմն հայրը իր որդուն զոհեց համայն մարդկության համար։ Աբրահամը պատրաստ էր իր որդուն զոհելու։ Իր մեկ հատիկին, բայց Աստված միջամտեց տղուն ձեռք չդպցնես։ Եվ ահա հայտնի եղավ, որ դու հոժար ես քու զավակիդ ողջակեզ անելու, այսինքն Աստված ասեց, որ դու ինձանից չխնայեցիր քո զավակդ։ Աստված թույլ չտվեց, որ Աբրահամը իր զավակին զոհանի, սակայն Աստված իր զավակին, միակ սուրբին, միակ արդարին մահվան մատնեց համայն մարդկության մեղքերի համար։ Խաչի վրա մեր մեղքերի համար Քրիստոսի արյունով վճարվեց։ Ովքեր որ նրան հավատում են, իրենց մեղքերի թողությունն են գտնում եւ Հիսուս Քրիստոսի արյունը այդ բոլոր մեղքերը սրբում է չհիշելու պայմանով։ Իսկ նրանք ովքեր որ այդ հրաշալի փրկությունը մերժում են, նշանակում է ոտնակոխ են անում Տեր Հիսուսի արյունը, որ դատաստանի օրը իրենց դեմ պիտի խոսի։ Ստապվեք մարդիկ, ապաշխարեք ձեր մեղքերից։ Հիսուս այսօր փրկիչ է, բայց երբ որ շնորհքի շրջանը փակվի, Հիսուս մեծ դատավոր պիտի լինի, նրա առջև պիտի կանգնես եւ քո կյանքիդ հաշիվը պիտի տաս, այն ժամանակ պիտի պապանձվես եւ ոչինչ չես կարող խոսել։ Հիմա է փրկության ժամանակը, այսօր է փրկության օրը, երբ որ Աստծո խոսքը լսում եք, ձեր սրտերը մի խստացրեք, այլ հնազանդվեցեք։ Իջեք ձեր սրտի գահից, այդ հպարտությունից։ Աստված իր միածինին զոհել է մասնավոր քեզ համար։ Ընդունիր այդ զոհը, որպեսզի դժոխք չգնաս, այլ հավիտենական կյանք ունենաս։ Տերը թող քեզ իմաստություն տա, եւ ով որ փնտրում է, նա էլ գտնում է, ով որ դուռը թակի, նրա համար պիտի բացվի այդ դուռը։ Թերևս սկզբում թվում էր, որ Աստված դաժանությամբ է վարվում Աբրահամի հետ։ Պատվիրում է ասելով, որ տար քո այդ սիրասուն զավակիդ ինձ համար զոհ արա։
Տեր Աստված ինչու ես ասում այդ բանը։ Եթե Աստված թույլ տար, որ այդ զոհը տեղի ունենար, հավանաբար շատեր կարող էին ասել, որ շատ դաժանությամբ Աստված վարվեց Աբրամի հետ, բայց Աստծո արգելելը արդեն ապացուցում է, որ Աստված բարի է, ողորմած է եւ գթած է, Աստված համակ սեր է։ Աստված մեզ երբ սիրեց, երբ որ մենք սկսեցինք ավելի լավ մարդ դառնալ, հա, այլևս մեղքեր չէինք գործում, Աստծո առջև կարող ենք հպարտ կանգնել ասել, որ ես արժանի եմ։ Երբ սիրեց Աստված մեզ, Աստծո խոսքը ասում է, երբ որ մենք մեղքերի եւ հանցանքների մեջ մեռած ենք, Եփեսացիս 2-րդ գլուխ եւ առաջի համար, որովհետեւ ադամական մարդը չի կարող լավ լինել, չի կարող բարի լինել, չի կարող արդար լինել, որովհետեւ նրա մեջ բնակվում է մի սիրտ, որ չար եւ խաբեական է։ Սիրտ ամեն բանից չար եւ խիստ խաբեբա է։ Ով կարող է նրան հասկանալ, ով միայն Աստված։ Եվ Աստված ասում է բարի չկա եւ ոչ մեկը, բոլորը խոտորեցին, մեկտեղ անպիտան եղան, աղեկություն անող չկա եւ մեկն էլ չկա։ Իսահակի փոխարեն Աստված զոհ մատուցանեց։ Այդ զոհը մատակարարեց։ Կարդանք 13 համարը։ Ծննդոց 22:13-ը։ Աբրամ իր աշկերը վեր վերցուց ու նայեցավ եւ ահա իր ետևը խիտ մացառների մեջ եղջյուրներեն բռնված խոյ մկար։ Աբրամ գնաց եւ խոյը բերավ ու զանիկա իր որդու տեղ ողջակեց մատուցանեց։ Ահա ինչպիսի սքանչելի ավարտ։ Խոյ, անգլերենով ռամ, հին ուխտի բոլոր զոհերը նույնպես խորհրդապատկերն էին գալիք լավագույնի, Տեր Հիսուսի։ Եթե կարդանք խոյը, գառնուկը, նոխազը, զվարակը, բոլորն էլ այդ զոհերը ամբողջությամբ վերցրած խորհրդանշում էին գալիք լավագույնը, Տեր Հիսուս Քրիստոսը, որովհետև Հիսուս մեկ անգամ պատարակվեց, մեկ անգամ եղավ այդ պատարակը եւ վերջ, այլևս դրանից հետո պատարակի պետքություն չունենք, այդ պատարակը կատարված է։ Եսայի մարգարեություն 53-րդ գլուխ կարդում ենք եւ մեր սրտերը ուրախությամբ լեցվում են։ Եսայի 53:7 Նա անիրավություն կրեց, ամբողջ գլուխը Տեր Հիսուսի մասին է։ Ու չարչարվեց, բայց իր բերանը չբացավ, մորթվելու տարվող ոչխարի պես, իր խուզողների առջև մունջ կեցող մաքիի պես, այնպես իր բերանը չբացավ։ Տեր Հիսուս ահա այսպես այդ անարգ մահվան խաչը հանձարավ մեր փրկության համար։ Եվ սա կոչվում է փոխանորդական քավություն, substitutional atonement։ Մեր փոխարեն մենք պիտի մեռնեինք, սակայն Տեր Հիսուս մեր փոխարեն մեռավ, որպեսզի իրեն հավատալով մենք ապրենք եւ հավիտենական կյանք ունենանք։ Աբրամը հրաշալի ձևով հանձնեց իր քննությունը, ամենադաժան փորձության միջով անցավ հնազանդությամբ, ցուցաբերելով անսասան եւ անխորտակելի հավատք, որի համար Աստված նրան վարձահատույց եղավ։ 16-ից 18 համարներն են կարդում։ Իմ անձիս վրա երթումըրի Տերն է ասում, որտեվ այս բաներիր եւ ինձ համար քո մեկ հատիկ որդի չխնայեցիր, քեզ օրտնելով պիտի օրտնեմ եւ քո սերունդդ երկնքի աստղերի ու ծովու եղող ավազի պես խիստ պիտի շատացնեմ եւ քո սերունդդ իր թշնամիներուն քաղաքները պիտի ժառանգեն ու երկրի բոլոր ազգերը
քու սերունդովդ պիտի օրտնվին, որտև իմ ձայնից ականջ դրիր, այսինքն այնինչ որ ասեցի, հոժարությամբ կատարեցիր, դրա համար ահա քո վարձատրությունդ։ Ուրեմն անսասան հավատք, չտալու բերվող հավատք, թեև Աբրահամը իր կյանքի մեջ շատ սխալներ ունեցավ, մեղքեր էլ գործեց, բայց այս պարագայի մեջ մենք տեսնում ենք իր հավատքի մեծությունը, ոչ միայն այս պարագայի մեջ իր հավատքը դրսևորեց, նաև իր ամբողջ կենցաղի մեջ հավատքով ապրեց, Տիրոջ հետ ապրեց, դրա մեկ այլ վկայություն մենք գտնում ենք Եբրայեցիներին գրած նամակի 11-րդ գլուխ 9-10 համարներում։ Հավատքով պանդխտացավ ավետյաց երկրի մեջ, Աստված ասաց պիտի դուրս գաս գնաց այստեղ ապրելու։ Որպես թե օտարության մեջ, վրանների մեջ բնակեցավ Իսահակի և Հակոբի հետ մեկտեղ, որոնք իրեն հետ ժառանգորդ էին նույն խոստումին, վասնզի ինքը կսպասեր այն հիմերով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը և արարիչը Աստված է։ Երկարակյաց եղավ, սակայն ամեն օր սպասում էր երկնային Երուսաղեմին։ Հսկայական կարողությունների տեր էր ինքը, քաղաքներ կարող էր սարքել, բայց ինքը գիտեր, այս անցողիկ ժամանակավոր պարապ կյանքը ոչինչ է այն կյանքի դիմաց, որ Աստված պատրաստեց իրեն սիրողների համար։ Հայր Աստծո ձեռքով և Քրիստոսի ճարտարապետությամբ կառուցված այդ քաղաքը, երկնային Երուսաղեմը։ Առակաց 8-րդ գլուխ 29-30 համարներում գրված է, որ Աստված երբ որ երկրի հիմերը կդներ, այն ժամանակ Հիսուս իր մոտ ճարտարապետ էր, այսինքն նախագիծ անողը նա էր։ Աբրահամ կոչվեց հավատքի հայր։ Ահա մենք քննում ենք մի պատմություն, որ 4000 տարի առաջ է կատարվել և գրվել։ 4000 տարի հետո մենք Աբրահամի օրինակելի հավատքի մասին ենք խոսում։ Այն հավատքի, որ ամեն մեկիս համար որպես օրինակ է։ Այս փորձության ընթացքում Աստված բացահայտեց, որ Աբրահամի սրտում առաջին տեղում Իսահակը չէ, այլ Աստված ինքն է։ Այդ բանը բացահայտվեց։ Ինչպես? Որովհետև Աբրահամը պատրաստ էր իր որդուն ողջակես անելու։ Ամեն մեկս մեր կյանքերը քննենք սիրներ։ Մեր կյանքում առաջին տեղում ով է, ում որ ամենաշատն ենք սիրում, նա է, որ առաջին տեղում պիտի լինի։ Դա կարող է լինել քո կողակիցդ, տղադ, աղջիկդ, ծնողներդ, կարողությունդ, պաշտոնդ, աշխատանքային կարիերատ, շնիկդ, թութակդ, կամ էլ iPhone-դ, որ 24 ժամ ձեռքիցդ չես թողնում, կամ էլ շատ ու շատ նախասիրություններ։ Եթե այդպես է, եթե այս նշածներից կամ առավել ավելի, որևէ մեկը կամ որևէ բան քո կյանքիդ մեջ առաջին տեղում է, նշանակում է դու ձախողված ես։ Ինչ է պետք? Պետք է ապաշխարես և Տիրոջը խոստովանես և քո սրտիցդ վանես ամեն բան, ինչ որ գրավում է այնտեղ, որպեսզի Տերը լինի քո սրտիդ մեջ առաջին տեղում։ Այո, Տերը թող տիրապետի մեր սրտերի մեջ, թող ինքը գրավի այդ տեղը և իր ներկայությամբ լեցնի։ Իր հարությունից հետո Հիսուս ծովափին հայտնվեց, Հովհաննես 21-րդ գլուխ։ Եվ տեսավ, որ աշակերտները դուրս են ելել ձկնորսության։ Պետրոսը հրապուրել էր ուրիշ աշակերտների, ասելով, որ ես գնում եմ ձուկ որսալու, նրանք էլ ասեցին, որ եթե մեր ավագ եղբայրը այսպես է որոշել, մենք էլ իր հետ կգնանք, այսինքն ինքը պատճառ դարձավ։ Եվ նրանք չէին մտածում, որ Հիսուս իրենց ինչ կոչումով էր կանչել, որ նրանց ասել էր այլևս
մարդոց որսորդ պիտի լինեք։ Այսինքն մարդ պիտի որսեք Աստծո համար, Աստծո թագավորության համար։ Բայց նրանք նորից գնացին իրենց հին գործին, մոռանալով այն խոսքը, որ Տեր Հիսուս նրանց ասաց. այսքան ժամանակ ինձ հետ եք եւ որևէ բանի պակասություն ունեցաք, ասեցին ոչ ով Տեր։ Հիմա իրենք իրենց ուզում են հոգալ եւ ձախողում են այն առաքելությունը, որի համար կանչված են։ Տեր Հիսուս ծովափին նրանց տեսնելով խոսքը ուղղեց Պետրոսին ասելով. Սիմոն Հովնանի որդի, դու ինձ ասոնցմե ավելի կսիրես։ Ասոնցմե ասելով, այդ քո եղբայրակիցներից, մյուս աշակերտներից, ձկնորսությունից, ձկից ավելի կսիրես։ Եվ այս հարցումը 3 անգամ տվեց։ Եվ Պետրոսը պատասխանեց. Տեր, դու գիտես, որ քեզ կսիրեմ։ Քեզ կսիրեմ ամենքից առավել։ Քեզ կսիրեմ ամեն բանից առավել։ Հիսուս նույն հարցումը այսօր տալիս է մեզ։ Ինչ է մեր պատասխանը։ Եթե պատասխանում ենք, որ Տեր, քեզ ամենքից եւ ամեն բանից առավել կսիրենք, ուրեմն օրհնված ենք մենք։ Մեր կյանքում առաջի տեղում պիտի լինի Տերը։ Նա է, որ իր կյանքը մեզ համար զոհեց, նա է, որ մեզ հավիտենական կյանք տվեց, նա մեր Աստվածը եւ մեր Տերն է, հավիտյան, արժանի է փառքի, պատվի եւ երկրպագության։ Ուրեմն նրան պիտի տանք այդ բանը։ Որից հետո, Տիրոջից հետո, ում ուզում է սիրի։ Եվ քանի որ Աստված եռամիություն է, եկեք առաջի 3 տեղերը մեր կյանքի մեջ նրանց տնենք։ Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Եվ դրանից հետո սիրի եւ շատ սիրի քո կողակցիդ էլ, ծնողներիդ էլ, զավակներիդ էլ, շնիկիդ էլ, կատվիդ էլ սիրի եւ նաեւ թութակիդ էլ սիրի, բայց զգուշ եղի քիթը չկծի։ Եվ iPhone-ը էլ չափաբաժնով գործածի, ոչ թե 24 ժամ, այլ սահմանափակի այդ գործածությունը։ Ուրիշ մեկ հարցում երբ փորձության ենթարկվենք, Աբրամի նման կարող ենք Տիրոջ առջև հավատարիմ գտնվենք։ Եթե պատասխան այո է, փակ Տիրոջ։ Տիրոջ հանդեպ այդ փորձությունների մեջ անխորտակելի, անվերապահ հավատք պիտի ցուցաբերենք։ Եթե պատասխանը այո է, օրհնյալ ենք։ Եթե պատասխանը ոչ է, ձախողված ենք։ Աբրահամի օրինակը մեզ համար հրաշալի օրինակ է, որպեսզի սովորենք նրա հավատարմությունը Տիրոջ առջև եւ այն անխորտակելի, անսասան հավատքը, որ նա ցուցաբերեց այդ ամենադաժան թվացող փորձության ընթացքում։ Այո, ինչ որ գրվեց, մեր սովորելու համար գրվեց, որ գրքերի մխիթարությունով հաստատուն հույս ունենանք։ Ուրեմն մենք էլ սովորենք, մեր կյանքերի մեջ գործադրության դնենք այդ ամենը։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։